Արդեն 5 տարի է, ոչ մեկ ոչ մի ուշադրություն չի դարձնում։ Ներողություն, եկեք պատմելով գնանք էլի, ինչ խնդիր եք տեսել։ Խնդիրը, որ այդ տղաների մոտ ընդհանրապես ոչ մի գործողություն չի կատարվում, ոչ մի շինարարություն չի արվում, անտեսված է։ Ես էլ որպես հերոսի մայր ինձ տգեղ ա տեսնել այդ, որտեղ իմ երեխան էս հայրենիքի համար շատ բան արել, իր կյանքն ա կորցրել։ Իսկ ոչ մեկ այնտեղ ուշադրություն չի դարձնում։ Ես թոռնիկ ունեմ, թոռնիկիս հետ իջնում եմ այդտեղ սոտ տալով այդ շիբինների վրա, հասկանում եք, այդ արհամարհական վերաբերմունքը շատ շատ տգեղ ա, էլի, որ հաշվի չեն առնում։ Մենակ ես չեմ, բոլոր ծնողները, բայց բոլոր ծնողներին չի վիճակվում, էլի, տենց բոլորս համախմբվենք, ամեն մեկը ոնց որ իր հոգսով բանով, բայց ես ասեցի պետք է ես ձեզ տեսնեմ ու խնդրեմ, որ դուք գաք նկարեք, տեսնեք ինչ վիճակում է գտնվում այդտեղ ու արդեն 5-րդ տարին է։ Շատ վատ են, շատ վատ են վարվում։ Ե՞րբ է ձեր որդին 2020 թվին նոյեմբերի 9-ին ա զոհվել։ Իմ տղեն իր կյանքը զոհել է հանուն ընկերոջը, հետ չի եկել, իրան օգնություն են ուղարկել։ Մնացել է ընկերոջ կողքին, որ մենակ չթողնի իրա վիրավոր ընկերոջ կողքին ա մնացել, գիտակցելով, որ պետք է մահանա, բայց հետ չի եկել։ Չգիտեմ, ես այնքան վիրավորված եմ, որ պետությունը անգամ ոչ մի շահել իմ անձի նկատմամբ ոչ մի բան չեմ ուզում լինի, ես ոչ մեկից ոչ մի բան չեմ խնդրում։ Մենակ խնդրում եմ գոնե մեր երեխաների մոտ սենց անտարբեր չանցնեն։ Այն կողմերն բոլորն էլ հերոս են, ես ոչ մեկի դեմ ոչ մի բան չունեմ, հասկանում եք, բայց այն կողմը բոլորը սաղ սարքել են, ամեն ինչը նորմալ տեղը տեղին է, իսկ ստեղ անհնար է գնալ, հեսա կիջնենք իրար հետ, կտեսնեք ինչ ահավոր վիճակում է գտնվում։ Գուցե ծնողներն են այնտեղ այդ աշխատանքները կատարում։ Այդպես էլ կա, այդպես էլ կա։ Էլի Այսինքն, եթե ծնողները չկատարեն, որևէ բան չի արվում։ Հա, չի արվում, այո, չի արվում, որովհետև ես մի քանի անգամ մոտեցել եմ, այդտեղ իրանց խնդրել եմ, ասել եմ, երբ է էլի ինչ որ բան լինելու, այստեղ իրանք ասել են գծագիրն ունենք, արդեն ամեն ինչ կանենք, խոսքի կանենք բոլորը, բայց ինչ տեսնում եք, իմ տղայի մոտ հեսա կտեսնեք այդ ծառա, ծաղկունքը, այդ ինչ որ զարդարանքը ամեն ծնող իր երեխու համար սենց ինչ որ մի բան ա ուզում անի, որ գոնե գեղեցիկ լինի, էլի, դե գեղ չի, որովհետև էս երեխեքը էս հայրենիքի համար շատ մեծ բան են արել, բայց բերեցին այսենց էս քարերը էս կողմի վրա։ Բերեցին էս քարերը խառը սենց մարդկանց ներկայացրեցին, ծնողները չհասկացան ինչ արեցին, սա պանթեոնն է, էլի, սա սարքել են Շահումյանի գերեզմանները, սիրուն չի։ Էսի լրի սենց եղա։ Խնդրեմ, կարագ իմ հետ իջնեք իմ տղայի մոտ, եթե հնարավոր է։ Չէ, մենք փորձենք։ Ամեն անգամ այսպես հաղթահարում եք։ Այ ապրես, ես թոռնիկ ունեմ, թոռնիկս փոքրիկ է։ Միշտ գալիս եմ թոռնիկիս մոտ, թոռնիկիս հետ գալիս եմ տղայիս մոտ, բայց անհնար է։ Այդտեղ տեսակ ինչ ահավոր վիճակ է, ձմեռը ավելի ահավոր է։ Գնում ենք, շրջանցում ենք, սենց գալիս ենք, բայց էս էլ ձև չի էլի, արդեն 5-րդ տարին է արհամարհական վերաբերմունք, ոչ մեկին հետաքրքիր չէ էս տարածքով մարդ գնում է, գալիս է, թե չէ։ Իմ տղան քիչ բան չի արել, եմ ասում, էս հայրենիքի համար ինքը արժանի չի էլի սրան։ Այս ինչ տեսնում եք, էսի բոլորը մենք ենք արել, որ իրանք պետք է անեին էս ծառը, ծաղկունքը, նստարանները, այդ ամեն ինչը իրանք էին ասել, որ իրանք էին անել, բայց ընդհանրապես ոչ մի բան չեն անում։ Չգիտեմ։ Ես ուզում եի ձեզ ցույց տալ, ուզում եմ խնդրեմ, որ գոնե այս տարածքը, ասում են տենդերը շահել են, ուրիշ մարդ ա, հիմա ինչ որ փողերը կերել են, չեն պատրաստում ինչ որ անեն, հա հասկացանք, արցախցիներին բավականին ուշ բերեցին այստեղ, բայց այնտեղ ամեն ինչը սարքեցին, իսկ այստեղ սենց էլի մնացել է։ Ինչի համար։ Հիմնականում մարդիկ իրենց ջանքերով են նաև աշխատանքներ տանում։ Այո, իհարկե, ամեն մեկ իր ջանքերով ինչ կարողանում են, էն էլ անում են, բայց դե պատկերացրեք, քանի անգամ բողոքել ենք, ասել են, չէ, դուք դրա հետ գործ չունեք։ Դաժե որոշել ենք ծնողներով, մի քանի ծնողներ, որ գումար հավաքեն, գոնե այստեղ մի բան սարքենք։ Հա ինչի համար։ Եթե պետությունն է պարտավոր էս ամեն ինչն անի, ինչի համար ծնողներով պետք է անեն։ Սիրուն չի, էլի, սիրուն չի, չեմ հասկանում, ինչի համար են, սենց արհամարհական վերաբերմունք ինչի համար է, ծնողների, մեկ էլ էս հերոսների համար, ինչի համար է էս արհամարհական վերաբերմունքը, չգիտեմ, ես շատ վիրավորված եմ իրանց էս արարքից։ Էս ինչ անում են, պատկերացրեք, իմ տղայի վրա, ես անգամ ոչ մի բան չեմ հասցնում անում, որտեւ իմ տղայի ընկերները երբևիցե չեն թողում ինչ որ դրոշակ դրվի, ինչ որ մի բան արվի, իրանք են, ինչ հենց հասկանում են, որ ես ուզում եմ ինչ որ մի բան անեմ, իրանք ինձանից առաջ են ընկնում, իրանք են անում, բայց դե դա էլ բան չի, էլի, հասկանում եք։ Եթե իրանք տեսնում են չկա, ուզում են նենց անեն, որ մենք որպես ծնող մեզ լավ զգանք, բա պետություն են, իրանք չեն ուզում նենց անեն, որ մենք մեզ լավ զգանք։ Չգիտեմ, տհաճ է, այսպիսի վերաբերմունքը ահա որ տհաճ է, ես միշտ ուզում եի ձեզ տեսնել, ասում եի մի հատ լրագրողի գոնե տեսնեմ, խնդրեմ գա այս կարգավիճակը նկարահանի, գոնե ցույց տան, որ սա անելու բան չի։ Չգիտեմ, հիմա դու Տոնյան Տիգրանուհի, իմ տղան է, Տոնյան Խաչատուրը, ամսի Շուշիում։ Շուշիում առաջի օրը գնացել է, ամսի 28-ին գնացել է, մենք 27-ին առիթի էինք կնունքի։ Ինքը լուրը լսեց, անդադ ուզում էր այդ պահին գնար, գիտե իրա բնավորությունն էլ, ինքը շատ հայրենասեր երեխա էր, որտեվ ճիշտ է, ես իրա մեջ այդ բանը չեմ մտցրել, բայց ինքը սիրում էր այս իրա հայրենիքը։ Մի խոսքով, խնդրեցինք, որ չգնա, պահեցինք, ամբողջ գիշեր չքնեց, առավոտը մեզ խաբեց, որ ինքը գնում է աշխատանքի, հետո զանգեց արդեն ճանապարհի կեսին, ասեց, ես գնում եմ։ Գնացել էր այնտեղ վայենկոմատում, իրան ասել են, ձեզ, ինքը սպեցնազի ռազվետկում է ծառայել, ռազվետչիկ էր ինքը, գնացել էր, իրան ասել են, ձեր պահանջարկը դեռ չունենք, էլի հրետանու պահանջարկ ունենք, որ հրետանի վրա մասնագետներ պետք է լինեն, ասել էր, գնացեք, ձեզ կկանչենք, ասել էր, չէ, ես եկել եմ, պետք է գնամ, իրան ասել են, որ ավտոբուս է շարժվելու, արագացրեք, եթե կարաք, եկեք գնանք, այդ ինքը գնացել էր, մոբով գնաց, շատ, ես անգամ չեմ էլ իմացել, որ ինքը սահմանին ա եղել, ինքը ինձ խաբում, ասում էր, որ ինքը զենքի պահեստներին ա հսկում, այդպես բանից պարզում է, հենց առաջի օրվանից, ամսի 28-ից գնացել ա, կանգնել ա հենց առաջնագիծ, մինչև ամսի 7-ին զոհվել ա, ամենավերջի զանգ եղել ա 7-ի, ամսի 6-ի իրիկունը 12-ին, մեզ չի զանգել էլ, իհարկե իր այդ զոհվող ընկերոջ, մարտական ընկերոջ հորեղբայրն ա հետը խոսացել, դրանից հետո էլ իրանից լուր չունենք, մինչև իր մարմինը ամսի 15-ին ենք գտել։ Այդպես։ Իսկ դուք հավատում եք, որ ի վերջո խաղաղություն կլինի։ Թշնամու Հավատացեք, չէ։ Ես պատկերացնում եք, անգամ ասում եմ չի լինելու, որովհետև ես մեր երկրի ղեկավարությունից ոչ մի բան չեմ տանում։ Ես անգամ վարձով եմ մնալուց եղել իմ երեխայի հետ։ Բնակարան ա ինչ որ մեզ հասնում, դրան էլ չենք արժան տեսնում, չեմ էլ ուզում, ես գնացել եմ փեսայի աղջկա հետ եմ բնակվում, բայց դա էլ մի բան չի, էլի հասկանում եք։ Սիրուն բան չի։ Հա, չեմ, ես կուզենայի իմ երեխան լիներ, որովհետև իմ երեխան նենց երեխա ա եղել, որ ես ոչ մի բանի կարիք չեմ զգացել։ Այնա, իմ այստեղ B2 թաղամասում ծնվել, մեծացել ա իմ տղան, որ գնաք Հայաթում իմ տղու շիրմաքարը այնտեղ ա, կտեսնեք, որ բոլորին էլ հարցնեք, իմ տղայից մի հատ նեգատիվ ոչ մի բան չեն կարող ասել, որովհետև բոլորի նկատմամբ շատ լավն ա եղել ինքը, բայց պետությունը արհամարհում ա, արհամարհում ա, չունի մեր հետ ոչ մի կապ, ոչ մեկից նկատմամբ գոնե ինչ որ մեկին ուղղակի տեսնի, ինչպես ենք ապրում, ոնց ենք անում, այսօր գիտեք, վարձով տները ինչ գնի են, ես չէի կարող գնալ ապրել, իմ աղջկան եմ օգնել մի 2 կոպեկով, որ ինքը բնակարան առնի, երևի իրանք էլ ստիպված չեմ, ստիպված չեմ ասիլ, բան ա, ինքը սենց ոնց որ երեխեքը աջակցում են մեզ, որ մենք իրանց հետ մնանք, մինչև մենք մեր հասանելիք տունը ստանանք, հասկանում եք, հիմա Երեխայի գումարը ամսական 315,000 է, բայց ինձ թվում է գիտեք, որ դա հեչ գումար է, էլի։ Հիմա այս ներկա դրությամբ։ Ոչ մի բանը վաճակից չեմ, ոչ մի հարցով չեն հետաքրքրում, գոնե ինչ որ կոմիսիայի նման տենց ինչ որ բան ուղարկեն, հələ հետաքրքրվեն, այո, հետաքրքրվեն զոհվածների ծնողները ոնց են ապրում, ինչով են զբաղվում, իսկ իրանց դա ընդհանրապես հետաքրքիր չի։ Շնորհակալ եմ ձեզ համբերություն։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ, որ ինձ չմերժեցիք, մոտեցաք, եթե հնարավոր է ձեր խոսքով ինչ որ բան պետությանը խնդրեք, որ այս կարգավիճակը վերանա, գոնե սա, ես ուրիշ բան չեմ ուզում, ինձ ճիշտ հասկացեք։ Մենակ սա, որպեսզի մեր հետևորդները տեսնեն իրավիճակը։ Խնդրեմ, հարգելի հետևորդներ, տեսեք, թե զոհված զինծառայողների ծնողները ինչպիսի ճանապարհ են կտրում իրենց որդիների շիրմաքարին մոտենալու համար։ Նշեմ, որ զոհված զինծառայող Խաչատուր Տոնոյանի մայրը քիչ առաջ նշեց, որ արդեն խնդիրը 5 տարի է բարձրաձայնում են, միևնույնն է, լուծում չի ստանում։ Նշեմ, որ մեզ Խաչատուր Տոնոյանի մայրը պատմեց, որ տենդերի հետ կապված խնդիր է եղել, իրենց ասել են, որ ինչ որ մեկը տենդերը շահել է, բայց աշխատանքները չի կատարել եւ արդյունքում տուժում են զոհված զինծառայողների ծնողները։ Նշեմ, որ ծնողը վստահեցնում էր, որ իրենց էլ թույլ չեն տալիս այստեղ աշխատանքներ կատարել։